Այսօրվա հանդիպման թեման է Կոմիտասը երաժշտագետ։ Սիրով հրավիրում։ Բարի երեկո բոլորին, ողջունում եմ լսարանը, որտեղ տեսնում եմ շատ ինձ համար հարազատ և հարգելի անձեր, հյուրեր, և այսօր ես կփորձեմ ներկայացնել Կոմիտասին որպես երաժշտագետ։ Հայտնի է, որ Կոմիտասը մեր ազգային ինքնության խորհրդանիշն է, մեր պարծանքն է, մեր ցավն է, որովհետև նա նաև մարմնավորում է այն դառը և ծանր շրջանը, որի զոհը ինքն էլ գնաց։ Հայտնի է, որ նա մեր ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրն է, հիմնադիրն է նաև հայ երաժշտական ֆոլկլորագիտության և երաժշտական միջնադարագիտության, որ նա կանխորոշել է մեր կոմպոզիտորական դպրոցի ուղիները տասնամյակների հեռանկարով, մի հեռանկար, որը այսօր էլ այսպես շարունակվում է, զարգացման մեջ է, շարժման մեջ է, և հայ կոմպոզիտորների մի քանի սերունդներ արդեն յուրացնելով Կոմիտասի ավանդույթները ոգեշնչվում են նրա օրինակով, նրա հանճարեղ երաժշտությամբ և շարունակում են նրա ավանդույթները։ Զարմանալի բազմակողմանի գործունեություն է ունեցել Կոմիտասը։ Այդ բազմակողմանիությունը ուղղակի երբեմն ապշեցնում է։ Կոմպոզիտոր, երգիչ, խմբավար, երաժշտագետ, մանկավարժ, այսինքն համապարփակ հանրագիտարանային մի կերպար է սա, որը կարելի է համեմատել մեր միջնադարի ամենանշանավոր հանրագիտակ գիտնականների և արվեստագետների հետ։ Պատահական չէ, որ Կոմիտասի անունը հաճախ հիշատակվում է Մաշտոցի, Գրիգոր Նարեկացու, Գրիգոր Տաթևացու և մեր մյուս մեծերի անունների կողքին։ Որպես երաժշտագետ, իր ոչ երկարատև կյանքի ընթացքում նա կատարել է մի գիտահետազոտական ինստիտուտի աշխատանք, միայն իր սեփական ուժերով։ Դեռևս պատանի տարիքում սկսել է լայնածավալ հավաքչական աշխատանք, հետո դրան հետևել է արդեն առաջին հրապարակումները, 1893 թվականին մեկնել է Գերմանիա, որտեղ ուսանել է ուրեմն կայսերական համալսարանում և միաժամանակ վոկալի և երաժշտական տեսական առարկաների դասընթացներ է առել Ռիխարդ Շմիդտի մասնավոր կոնսերվատորիայում։ Ահա այստեղ ես ուզում եմ մի փոքր կանգ առել և հրավիրել ձեր ուշադրությունը մի շատ հետաքրքիր հանգամանքի վրա։ Կոմիտասի ուսումնառության տարիները Գերմանիայում համընկան մի շրջանի հետ, երբ հումանիտար գիտությունները մեծ վերելք էին ապրում Եվրոպայում, սկսած 30-ական, 40-ական թվականներից, 19-րդ դարի, մեծ առաջընթաց ապրեցին գիտության այնպիսի ճյուղեր, ինչպիսիք են դասական բանասիրությունը, աղբյուրագիտությունը, արևելագիտությունը, այնուհետև հնագիտությունը, այսինքն դա մի շրջան էր, որը հարուստ էր նոր բնագրերի, նոր պեղումների, նոր գյուտերի և շատ կարևոր հրապարակումների առումով։ Ահա այդ շրջանում է, որ Կոմիտասը հայտնվում է Գերմանիայում։ Եվ տեսեք, թե ում է նա աշակերտում։ Նրան կարելի ասել բախտը ժպտած այն առումով, որ նա համալսարանում դարձավ սանը այնպիսի նշանավոր գիտնականների, երաժիշտ միջնադարագետների, ինչպիսիք էին Օսկար Ֆլայշերը,
շատ մեծ հեղինակություն այդ տարիների ամբողջ Եվրոպայում, իր նոմենկունդը երահատոր հիմնարար աշխատությամբ, այնուհետև դա Հայնրիխ Բելերմանն էր, որը զբաղվում էր անտիկ շրջանի և բյուզանդական շրջանի ուրեմն երաժշտության, երաժշտական հուշարձանների և երաժշտության տեսության հարցերով, շատ կարևոր գյուտեր էր արել, հայտնաբերել էր մի քանի անհայտ բոլորովին բյուզանդական շրջանի պատկանող երաժշտատեսական ուրեմն տրակտատներ, աշխատություններ, և իր ամենակարևոր գյուտը դա այն էր, որ նա կարողացավ Եգիպտոսում գտնել պապիրուսներ, որոնց վրա հին հունական երաժշտական նոտագրությամբ, իսկ դա տարային նոտագրություն էր, գրի էին առնված հեթանոսական ուրեմն օրհներգներ, Ապոլոն և Դիոնիսիոս աստվածներին կամ աստվածություններին նվիրված։ Եվ գիտական շրջանառության մեջ այդ հուշարձանները մտան հենց իր իսկ անունով, որպես Բելերմանի անոնիմներ կամ անանուններ, առ այսօր էլ դրանք հենց այդպես էլ հիշատակվում են։ Եվ երրորդ ուսուցիչը դա Ֆրիդլեններն էր, որը նույնպես շատ հայտնի և հեղինակավոր երաժիշտ տեսաբան էր, և ահա այս երեք ուրեմն շատ այսպես աչքի ընկնող հանրահայտ գիտնականների ձեռքի տակ Կոմիտասը ստանում է իր համալսարանական կրթությունը։ Բնական է, որ այդ դասախոսները, այդ ղեկավարները նաև որոշչապով կանխորոշեցին նրա հետաքրքրությունների շրջանակը, և խազագիտության վերաբերյալ, և հին միջնադարյան զանազան մեկնությունների և գրվածքների վերաբերյալ, և այդ ամենը մենք շատ մի փոքր ավելի ուշ տեսնում ենք նրա երաժշտագիտական հոդվածներում։ Իհարկե, եվրոպական գիտական շրջանակները ապրիորի գիտակցում էին հայ հոգևոր երաժշտության, միջնադարյան երաժշտական մշակույթի կարևորությունը համաքրիստոնեական մշակույթների համատեքստում, բայց ահա Կոմիտասի ելույթներով, դասախոսություններով և համերգներով նրանց առաջ հառնում էր արևելքի և արևմուտքի խաչմերուկներում ձևավորված հնագույն մի երաժշտական մշակույթի ավանդույթների կենթանի կրողը, որը կարող էր սպառիչ պատասխաններ տալ թե գեղչկական, թե հոգևոր երգարվեստի վերաբերյալ, և մենք գիտենք, որ Կոմիտասի զեկուցումները երաժշտական միջազգային ընկերության կոնֆերանսներում շատ մեծ արձագանք են գտել և Բեռլինում, և Փարիզում, և նա դառնում է, տակավին երիտասարդ դառնում է այդ նորաստեղծ եվրոպական միջազգային գիտական ընկերության հիմնադիր անդամներից մեկը։ Հայտնի է, որ նրա դասախոսությունները նաև մեծ հետաքրքրություն էին առաջացնում իրենց մատուցման ձևով, չէ՞, որ Կոմիտասը իր զեկուցումները, այսպես ասած, ուղեկցում էր սեփական կատարումներով, և ցույց էր տալիս նմուշներ, կամ երգելով, կամ նվագելով, հայտնի է, որ նա բլուլ էր նվագել և այլ, նմուշներ էր ցույց տալիս հայ ժողովրդական երգերի, այնուհետև պարսկական, արաբական, քրդական, տաճկական, վերլուծելով և քննելով դրանց ընդհանրությունները կամ առանձնահատկությունները։ Եվ եթե եվրոպական գիտության ներկայացուցիչները մինչ այդ ծանոթ էին հայ հոգևոր մշակույթին կամ առհասարակ երաժշտական մշակույթին Ֆետիսի և Վիոտոյի աշխատություններից,
Սակայն գոյություն ուներ լեզվական պատնեշ, որը թույլ չէր տալիս ավելի մոտիկից, այսպես հագուրդ տալու գիտական հետաքրքրություններին, և Կոմիտասի ելույթները, զեկուցումները, հոդվածները, ահա պատասխանեցին, բավարարեցին այդ հետաքրքրությունները. Հենց առաջին իր երաժշտագիտական հոդվածում, Անդրանիկ հոդվածում, որը լույս է տեսնում 1894 թվականին Էջմիածնի Արարատ հանդեսում, Կոմիտասը անդրադառնում է այնպիսի մի բարդ և տեսական, այսպես ընդգրկում ունեցող խնդրին, ինչպիսին է ուդձայն համակարգի հարցը. Եվ պետք է ասել, որ այդ հոդվածը առհասարակ մի մեծ լայնածավալ ծրագիր էր կարծես ուրվագծում, մի ծրագիր, որը Կոմիտասը ինքն իր համար նախատեսել էր առաջիկա տարիների համար, և ես հիմա կկարդամ այդ հոդվածի ենթաբաժինների վերնագրերը, դուք կհամոզվեք, որ դա իրոք այդպես է։ Ուրեմն, առաջին բաժինը կոչվում է «Հոգևոր երգերի ձևն ու բովանդակությունը», երկրորդը «Շարականների և հոգևոր երգերի եղանակները», և երրորդ բաժինը, ամենաընդարձակ բաժինը կոչվում է «Մանրուսում», որը ունի իր մեջ նաև մի քանի ենթաբաժիններ. «Մանրուսման եղանակները», «Հաղագս ձայնից թե ուստի գտավ», «Մանրուսման եղանակների այ բենական ցանկը» ու «Ձայնի նրբությունները»։ Ահա մի հսկայածավալ ծրագիր, որի, այսպես ասած, յուրաքանչյուր մասը կամ ենթաբաժինը, եթե հոդվածը նկատի ունեն, կարող էր դառնալ առանձին ինքնուրույն լուրջ ուսումնասիրության նյութ։ Կոմիտասի ոճը շատ հստակ է, շատ լակոնիկ է, երբեմն աֆորիստիկ, և այդ ոճի ետևում, շարադրանքի ետևում մշտապես զգացվում է չափազանց կորեկտ, զգուշավոր վերաբերմունքը պատմական տվյալների և լսողական հսկայական անձնական փորձը, այսինքն կենթանի պրակտիկային խարեղսված գիտելիքը։ Ես կուզենայի մի քանի խոսք ասել մանրուսման արվեստին նվիրված բաժնի մասին, որովհետև առ այսօր էլ այն մնում է մեզ համար այժմիական, անցել է այդ հոդվածի հրապարակումից 100-ից ավելի տարի, բայց առանձնապես չենք առաջացել այդ բնագավառում, և մանրուսման գիրքը կամ խազ գիրքը, կամ ինչպես այլ կերպան կոչվում է, ամենաքիչ ուսումնասիրված երգչական մեր ժողովածուներից է, անգամ բանասիրական, զուտ բնագրային առումով։ Եվ դա հասկանալի է, որովհետև այստեղ կան բավական, այսպես առեղծվածային կետեր կամ բաժիններ։ Կոմիտասը եղավ երկրորդ անձը, երկրորդ գիտնականը, երաժշտագետը, որը Ղևոն Դալիշանից հետո անդրադարձավ մանրուսման գրքերին և հենվելով իր պրպտումների վրա, որոնք նա իրականացրել էր Էջմիածնի Մատենադարանում պահվող 22 ընտիր խազգրքերի ուսումնասիրության վրա, ուրեմն հրապարակեց մանրուսման եղանակների ցանկը, իսկ այդ ցանկում մենք տեսնում ենք շատ տարօրինակ անվանումներ։ Ինքը Կոմիտասը գրում է, որ այստեղ կան տեղանունների, հանքերի, բույսերի, կենդանիների և մի քանի այլ անհասկանալի բառեր։ Հիմա ինչ են նշանակում այդ ցանկերը ի վերջո։ Եթե մենք համեմատում ենք դրան բյուզանդական ψαλτικόν կամ պապադիկի կոչվող նմանատիպ երգչական ժողովածուների հետ, ապա տեսնում ենք, որ դրանցում նմանատիպ ցանկերը ուրեմն հատկանշում են կամ ցուցանում են
տարբեր եղանակների, ձայն եղանակների սկսվածքներ, որոնք նույնպես ունեն զանազան անուններ, ինչպիսիք են, օրինակ, արյուց, կոզերն, արծիվ, բազե, դարբին, գուսնակ եւ այլն։ Զանազան դրանք շափազանց շատ են եւ ինքը Կոմիտասը գրում է, որ դրանք հասնում են 152-ի։ Ուրեմն բյուզանդական ժողովածուներում դրանք ի տարբերություն հայկական ժողովածուների նաև ունեն բառային նշումների կողքին, նաև խազային նշումներ։ Մեր մանրուսման գրքերում դրանք միայն բառային նկարագրություն ունեն, խազային նշումներ չկան այդտեղ, եւ դա բացատրվում է նրանով, որ մանրուսման արվեստը հայ միջնադարան վանքային միջավայրում եղել է էզոտերիկ արվեստ, գաղտնի փոխանցվող գիտելիք, որը ուրեմն փոխանցվում էր միայն ընտրյալներին, առավել օշտված, ուրեմն եւ բարձր գիտելիքների տեր մարդկանց։ Իհարկե երաժշտական տվյալները նկատի ունեմ, նաեւ ձայնային։ Եվ ահա, ուրեմն Ալիշանից հետո Կոմիտասը երկրորդն է, ով անդրադառնում է մանրուսման արվեստին եւ մանրուսման գրքերին։ Եվ այդ բաժնի յուրաքանչյուր տող առ այսօր չափազանց կարեւոր է մեզ համար, որովհետեւ այն ուղեցույց կարող է հանդիսանալ հետագա ուսումնասիրությունների համար։ Նրա հաջորդ հոդվածները բոլորն էլ նվիրված են հայ եկեղեցական երաժշտության տարբեր կողմերին։ Ես առայժմ չեմ անդրադառնում գեղչկական երաժշտությանը նվիրված աշխատություններին։ Դա հայ եկեղեցական երաժշտություն հոդվածն է, das armenische Kirchenmusik, որտեղ մանրամասն կերպով նկարագրված են ուրեմն հայկական ձայն եղանակները, նրանց կառուցվածքը, նրանց ուրեմն առանձնահատկությունները եւ այլն։ Այնուհետև հաջորդ հոդվածը կոչվում է, նվիրված է առոգանության նշաններին, այսինքն պրոսոդիայի նշաններին, որը հիմքն է հանդիսանում առհասարակ բոլոր երաժշտական մշակույթների ձևավորվող նոտագրության եւ ռիթմա ինտոնացիոն ուրեմն կառույցի։ Այստեղ նույնպես մենք տեսնում ենք շատ մանրամասն եւ լուրջ ուրեմն քննական վերլուծություն, եւ առաջին անգամ խոսվում է նաեւ մի շարք ընդհանուր գծերի մասին, այսինքն Կոմիտասը հավատարիմ մնալով իր ստացած գերմանական շկոլային, մշտապես հակում է ցուցաբերել նաև համեմատական ուսումնասիրությունների նկատմամբ։ Եվ ունի նաև շատ հետաքրքրական մի հոդված, որը կոչվում է «Հայ եկեղեցական երաժշտությունը 19-րդ դարում»։ Ափսոս այդ հոդվածը պաստորեն մնացել է կիսատ, որովհետև այն ընդգրկում է միայն առաջին շրջանը, և վերջում Կոմիտասը ինքը իր ձեռքով գրել է «շարունակելի», այսինքն դեռ երկրորդ մասը պետք է գրեր, շարադրեր, որը այդպես էլ չի արել։ Այստեղ շատ կենթանի մանրամասներով եւ դիպուկ գնահատականներով նա անդրադառնում է այն մտնոլորտին, այն խնդիրներին, որոնք ծառացել էին 19-րդ դարի Կոստնապոլսի, ուրեմն հայ երաժիշտների արչև։ Խոսում է Լիմոնջանի մասին, Տնտեսյանի մասին, խոսում է այն եկեղեցական ժողովների մասին, որոնք որոշում են, թե ինչպես պետք է արցանագրեն ի վերջո հայ հոգևոր երգերը, դրանց ձախողումները, վեճերը, տարաձայնությունները եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը ներկայացված է շատ կենթանի, թեև գիտական շարադրանքով։
Եվ վերջապես ես կուզենայի մի քանի խոսք ասել Կոմիտասի վերջին հրապարակված հոդվածի մասին, որն է բժշկություն երաժշտությամբ։ Այն լույս է տեսել 1914 թվականին Թեոդեկի ամենուն տարեցույցը, ուրեմն, այդ ժողովածուի մեջ, շատ ուշագրավ մի հոդված է, փոքրածավալ, որտեղ նա հիմնվելով դարձյալ Էջմիածնի Մատենադարանի մի ձեռագրի տվյալների վրա, խոսում է, թե ինչպիսի ավանդույթներ են եղել մեր միջնադարյան, ուրեմն, վանքային կենցաղում կամ միջավայրում, երաժշտության թերապևտիկ ներգործության կամ կիրառման վերաբերյալ։ Ափսոս, որ նա չի նշում, որ այդ տեղեկությունները նա քաղում է Հովհաննես Երզնկացու «Մեկնություն քերականին» նշանավոր աշխատությունից կամ ուսումնական ձեռնարկից, որը լայն շրջանառություն է ունեցել 13, 14 և հետագա դարերի մեր վանքային, ուրեմն, վարդապետարաններում կամ համալսարաններում և որտեղ բազմաթիվ հարցեր են արձարծվել, բացի երաժշտական տեսության և գեղագիտության հարցերից։ Շատ հետաքրքիր է այստեղ այն հանգամանքը, որ վկայակոչելով այդ միջնադարյան աղբյուրը, այսինքն Հովհաննես Երզնկացու «Մեկնություն քերականին», Կոմիտասը գրում է 4 տարերքների և քնարի 4 լարերի, ուրեմն, կապի մասին։ Իսկ 4 տարերքները կապում են նաև մարդկային 4 բնավորությունների հետ, նաև այն նյութերի հետ, որոնցից բաղկացած է մարդկային մարմինը, այսինքն սև մաղցը, որը, այսպես ասած, նույնացվում է փայծախի հետ, դեղին մաղցը, որը նույնացվում է լեղիի հետ, և դա ուրեմն, այնուհետև կարմիրը, որը լյարդի հետ է նույնացվում, այսինքն արյունաստեղծ հիմնական օրգանն է, և վերջապես մաղասը, որը դա մեզն է, երիկամի կողմից արտադրվող, ուրեմն, այդ 4 կարևոր կենսական հեղուկներն են, որոնք պայմանավորում են մարդու կենսագործունեությունը։ Եվ ահա այդ ամենը կապվում է 4 տարերքների, քնարի 4 լարերի, որոշակի ձայնակարգերի հետ, և խոսվում է այն բանի մասին, որ եթե հիվանդը, օրինակի համար, կարմրատակած է, երեսը, ուրեմն, արյունով է լցված, նրա համար պետք է նվագել ցածր, ամենացածր, բամբ լարի վրա։ Իսկ եթե ընդհակառակը մելամաղցոտ է, թույլ է, ուժասպառ է, նրա համար պետք է նվագել բարձր լարի վրա, զիլ լարի վրա։ Ինչ է դա նշանակում, այսինքն միայն լարը տնկտնկացնելով, հազիվ թե միջնադարյան բժշկապետ երաժիշները կարողանային հասնեին ինչ-որ թերապևտիկ էֆեկտի, այսինքն նա խոսում է այն ձայնայղանակների, այն հնչյունակարգերի մասին, որոնք այդ լարերից էին սկիզբ առնում, և ցույց է տալիս դա որոշակի, ուրեմն, գրանցված նոտային շարքերով։ Ահա հիմնականում այսքանը կուզենայի ասել Կոմիտասի հոգևոր երկարվեստին նվիրված հոդվածների մասին, թեև այդտեղ կարելի էր հիշատակել օրինակի համար «Երգեցողություն սրբով պատարագի» նրա փայլուն գրախոսականը, որը և գրախոսական է, և վերլուծական աշխատանք է, անալիտիկ աշխատանք է, այդ հոդվածում նա անդրադառնում է Մակար Եկմալյանի, ուրեմն, քառաձայն պատարագի լույս ընծայմանը Լայպցիգում, և շատ բարձր գնահատելով իր ուսուցչի, չէ՞ որ սկզբնական շրջանում նա որոշ ժամանակ նաև ուսանում է Մակար Եկմալյանի մոտ, շատ բարձր գնահատելով իր ուսուցչի, ուրեմն, ներդրումը, վաստակը այդ ասպարեզում, այդ անդաստանում,
Այնուամենայնիվ լուրջ քննադատությանը ենթարկում պատարակի բազմաձայնման նրա սկզբունքները եւ մեկ առ մեկ ցույց տալով, օրինակներ բերելով, թե ինչն է իր կարծիքով սխալ, որը չպետք է արվեր այսպես, եւ ընդհակառակը ինչպես պետք է արվեր, ինչպես պետք է մեկնաբանվեր, բազմաձայնվեր, տվյալ, ասենք, հատվածը կամ մասը պատարակի, այնպես որ նույնպես շատ ուսանելի և հետաքրքրական հոդված է։ Հիմա, եթե խոսելու լինենք գեղչկական երաժշտության նվիրված հոդվածների մասին, ապա այստեղ առաջի հերթին պետք է հիշատակել նրա, ես կարող եմ ասել, ֆունդամենտալ աշխատությունը, վերջիվերջո աշխատության լրջությունը կամ նշանակությունը նրա ծավալը չէ, որ որոշում է։ Դա հայ գեղչուկ երաժշտություն աշխատությունն է, որը նա գրում է 1906 թվականին և նվիրում է իր բարերարին Ալեքսանդր Մանթաշյանին։ Այդ աշխատության մեջ շատ հետաքրքիր անալիտիկ ձևով նա ներկայացնում է հայ գեղչկական երգը, նրա կառուցվածքը, նրա տեսակները, ժանրերը, նվագական և երգչական, եւ այլն, գործիքները, ժողովրդական, և ամենահետաքրքիր նկարագրություններից է բերում այդտեղ, արդեն հիմնվելով իր սեփական հավաքչական փորձի վրա, թե ինչպես է ծնվում գեղչուկ երգը, ինչ միջավայրում, ինչ հանգամանքներում, ինչ պայմաններում, և բերում է այդտեղ այն պատմությունը, թե ինչպես է նա լսել տեքստի, թե ինչպես աղջիկները ուրեմն երգում են Ամանթելո երգը, և ինչպես մեկը սկսում է, հետո մյուսն է կարծես նրան ձայնակցում, երրորդը, չորրորդը, և այսպես վերջիվերջո ստեղծվում է ինքը երգը։ Դա չափազանց հետաքրքիր և արժեքավոր մի նկարագրություն է, որը իսկապես պատկերացում է տալիս մեզ, թե գեղչյական երգը ինչ է իրանից ներկայացնում։ Դա պաստորեն անանուն ժողովրդական կոլեկտիվ ստեղծագործության մի արդյունք է, մի պտուղ է։ Եվ դա մենք տեսնում ենք դեռ շատ հնուց, նմանատիպ մի օրինակ կարող եմ բերել Դավթյան սաղմոսները, որոնք թեև Դավթի անունով են մեզ հասել, բայց իրականում դա նույնպես անանուն կոլեկտիվ ստեղծագործության մի արդյունք է, որը մտել է համաշխարային գրականության և աստվածաբանական մտքի, այսպես, գանձարանի մեջ։ Եվ նրա գլուխ գործոցը դա Լորվա գութաներքը Վարդաբլուր գյուղի ոճով, որը գիտեք, այս պահին ես հիշեցի, վերջերս իմ կոմպոզիտորական բաժնի ուսանողներից մեկը, մագիստրանտներից մեկը շատ հետաքրքիր բան պատմեց, դասախոսությունը նվիրված էր դարձյալ Կոմիտասի, ոչ, Կոմիտասի չէ, դա արդի, ուրեմն, երաժշտական գիտության արդի հիմնախնդիրներ առարկան է, որը ես կարդում եմ մագիստրանտների, և իհարկե բաժիններից մեկը արդի երաժշտագիտության կազմում է ֆոլկլորագիտությունը։ Այդ դասընթացի ընթացքում մենք ծանոթացնում ենք մագիստրանտ ուսանողներին, թե որ բնագավառներն են, որ ոլորտներն են երաժշտագիտության, որ ներկայումս ակտուալ են, ուրեմն զարգանում են, և մեծ, այսպես, հետաքրքրություն են ներկայացնում հետազոտողների համար։ Եվ երբ որ խոսք գնաց Կոմիտասի մասին, իսկ ես բերում էի նրա անունը այն կոմպոզիտորների շարքում, որոնք ստեղծագործելուն զուգընթաց զբաղվել են նաև հավաքչական աշխատանքով, և այդտեղ հիշեցի իհարկե ռուսներից Ռիմսկի-Կորսակովին, Մուսորսկուն, այնուհետև Կոմիտասի ժամանակակիցներից Բարտոկին, Զոլտան Կոդային, Չուրլյոնիսին և ուրիշներին, Ստրավինսկուն էլ կարելի է հիշատակել այս շարքում, իհարկե Կոմիտասի վրա մի փոքր
ավելի երկար կանգարա, ծանրացանք, և այդ տղան շատ հետաքրքիր բան ասեց, ասեց, գիտեք Տիկին Արևշատյան, մի բան ասեմ, ասեք, խնդրեմ, ասեք, ասեք, գիտեք, ես որ պատանի էի, 16 թե 17 տարեկան էի, առաջին անգամ Կոմիտասի հոդվածները ձեռք սնգա, այդ 41 թվականին տպագրված Հայ Պետրատի կողմից, ուրեմն հոդվածներ և ուսումնասիրություններ, ժողովածուներ, և ասում է, իհարկե, ես պատկերացում չունեի, թե որ Կոմիտասը ինչ գիտնական է, ինչ երաժշտագետ է եղել, ինչքան մեծ է նրա ներդրումը, և այլ, և այլ, ասում է, բացեցի առաջին պատահած էջը և աչքս ընկավ լորվա գութաներկը Վարդաբլուր գյուղի ոճով։ Ու ես ասում է, սկսեցի կարդալ հափշտակված, մեկ շնչով կարդացի այդ հոդվածը, սիրահարվեցի, ասում է, ուղակի Կոմիտասի ոճին, գրելու, այսպես ասած, ձեռագրին և այլն, և ասում է, գիտեք ամենահետաքրքիրը ինչ էր, որ ես դա կարդացի որպես գեղարվեստական երգ, ինձ թվաց, թե դա մի պատմվածք է, շատ այսպես հետաքրքրաշար, հապշտակող, ես ասում ալսել է ականջի ծայրով, որ Կոմիտասը նաև բանաստեղծություններ է գրել, մտացեցի, դե եթե բանաստեղծություններ է գրել, իսկ ինչու արձակ պատմված և այլն չի կարող գրել, ասում է, հետո միայն անրադարձա, որ սա մի հսկայական, այսպես ֆոլկլորագիտական մի ուսումնասիրություն է, շատ խորը, ինքնատիպ, գուցե աննախադեպ նաև իր ժամանակի համար, որտեղ նկարագրված է այդ լորվա գութաներկի ձայնագրման ամբողջ պրոցեսը, ուրեմն ներկայացված է նրա կառուցվածքը, թվային սիմվոլիկան, որը գործում է նրա մեջ, պայմանավորում է ամբողջ նրա այդ մտահղացքը և այլն, և այլն, ինձ շատ հետաքրքրաշար տված այդ տղայի պատմածը, որ նա կարդացել է այդ հոդվածը որպես գեղարվեստական մի է, որովհետև իրոք այդտեղ կա և բանաստեղծական շունչ, և այդ ամբողջ միջավայրը այդ պլեներային, այսպես ասած, ֆոնը հրաշալի կերպով հաջողվել է Կոմիտասին հաղորդել նաև ընթերցողին։ Այնպես որ այստեղ ես կուզենայի կանգ առնել և որպեսի իմ դասախոսությունը նաև այսպես մերկապարանոց չհնչի կամ չորցամակ դասախոսության տպավորություն չթողնի, ուզում եմ խնդրել իմ շատ սիրելի գործընկեր, երաժշտագետ, Կոմիտասագետ, այսօր արդեն կարող ենք վստահորեն ասել, վաստակաշատ Կոմիտասագետ Արտուր Շահնազարյանին, որպեսի երկու նմուշ կատարի, մեկ աշխարհիկ և մեկ հատել հոգևոր երկերից, որոնք ձայնագրել է Կոմիտասը և որը նաև բարեբախտաբար պահպանվել է նաև իր կատարման։ Արտուր ջան, խնդրեմ, կամ Մոկաս Միրզան, Մոկաս Միրզան։ Օրներ ուրբաթ, լուսի շաբաթ, ճաշտեր իրեք մալաքյավեն, թղթիկ մեկավ ջզիրու քաղքեն, առին բերին Մոկաց Միրզեն, հազար ափսոս Մոկաց Միրզեն, արեց կարդաց քաղցրի կլեզվեն, պաղեց մաղդեն, շլին աչքեր կախվավ չանեն, կաղվավ կարմիր գուն երեսեն, հազար ափսոս Մոկաց Միրզեն, կանչեց ասաց յոր մշակին, դուս քաշի բոս բեդավին, վրա դրեք թամքն սադավին, սաֆար գերթամ չուրչ զիրեն, հազար ափսոս
Գրիգոր Նարեկացի հավիք, հավուն, հավուն, Արևշյատանը խոսես լորու գութաներ գից, լորու գութաներ, դուք ավարտեք։ Օրհնյալ է աստված, հիշյալ է աստված, Լուսացավ, պարկես դեր, աղ բարի շատացավ, հե, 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 հո, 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 պրերգոմեշ, հո, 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 արգոմեշ, հո, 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 արգոմեշ, հո, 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 Hoy du se la hoa, hoy du se la hoa, hoy du se la hoa,
Շնորհակալություն Արթուր Շահնազարյանին, որը շատ հոգեհարազատ ձևով է կարողանում կատարել և մատուցել Կոմիտասի գրառած երգերը։ Ես ուզում եմ մի քանի խոսք ավելացնել, գուցե ոմանց մոտ հարց առաջանա, իսկ ինչու ոչ մի խոսք չասվեց Կոմիտասի խազագիտական ուսումնասիրությունների մասին։ Իրոք, խազագիտությունը կազմել է նրա երաժշտագիտական ուսումնասիրությունների երևի թե առանցքը, բայց սա մի առանձին մեծ թեմա է։ Ես ուղղակի ուզում եմ ասել, մի քանի հանրահայտ բան ասեմ, որ նա տասնամյակներ շարունակ անընդհատ իր ուշադրության կենտրոնում է պահել խազագիտության հարցերը, անընդհատ անդրադարձել է նոր ձեռագրը և իր նամակներում շատ լավ գրում է դրա մասին, որ Վենետիկի, Կոստնապոլսի, Մոսկվայի, Թիֆլիսի, Էջմիածնի ձեռագրատներում նայել եմ բազմաթիվ ձեռագրեր, որոնք շաբաթներ, ամիսներ են ինձանից խլել, և դիմելով տարբեր անձանց, այդ թվում նաև ապագա ամենայն հայոց կաթողիկոս Մատթեոս Իզմիրլյանին, որը այդ ժամանակ Կոստնապոլսի պատրիարքն էր, նա ուզում էր մի ձեռագիր անպայման ստանալ, որտեղ տեղեկացել էր, որ կա շատ կարևոր մի աղբյուր, այն է դա Գրիգոր Գապասակալյանի գիրք «Ութի ձայնից» ձեռնարկներ կամ աշխատություններ, որտեղ նաև կային բավական ընդարձակ բաժիններ նվիրված խազագիտությանը։ Ցավոք, այդ տխուր պատմությունը բավական լավ հայտնի է, տպագրված է, հրապարակված է, դժբախտաբար նրան այդպես էլ չհաջողվեց այդ ձեռագիրը ստանալու, և առաջին աշխարհամարտի ժամանակ շատ հնարավոր է, որ հենց եղեռնի օրերին այդ ձեռագիրը անվերադարձ կորավ կամ ոչնչացվեց։ Այնինչ, եթե այդ անձինք, որոնց հետ գնում էր նամակագրությունը, նույն եպիսկոպոս Տրդատ Պալյանը, որը Արևելք թերթում և հանդես ամսորյայում հրապարակել էր այդ ուրեմն աշխատության նկարագրությունը, նրան կամ պատճենը, կամ արտագրությունը, կամ հենց ինքը բուն ձեռագիրը ընձեռեին, այդ ձեռագինը կփրկվեր ոչնչացումից։ Ահա այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։ Տարիներին լույս տեսած, միջնադարագիտությանը նվիրված գրքեր են դրանք, որտեղ բազմաթիվ անդրադարձներ կան Կոմիտասի երաժշտագիտական աշխատություններին։ Բոլորս հետաքրքիր լսում ենք և մտածում, զարմանալի մարդեր է Կոմիտասը։ 12 ամյա մի մամջուկ հրկախոս գալիս է, ընդունում է Էջմիածնի ջեմարան ու հանկարծ Վարդի
ես բացվում, թե ժամանակն է բավականին կարճ, այդքան գիտելիքներ երաժշտության տարբեր ասպարեզներով, տարբեր բնակավարներով, և երբ ես գալիս էի այստեղ այս դասախոսության նարդասերում, մտածում էի, բոլորս էլ ծանոթ են կոմիտասրում, թվում է թե նոր բան չես լասի Կոմիտասի մասին, որտեղ կարդ ունենք, տեսնում ենք, բայց բանից պարզվում է Կոմիտասը այնքան խորն է, այնքան մեծ է, որ նրա յուրաքանչյուր տողի տակ կարելի է երկու-երեք անգամ կարդալ և նոր մտքեր հայտնել։ Այսօր ես հարգարժանը Արեշացյանը լսում էի և նոր մեկնաբանություն էր ես լսեցի, մանման, որ Կոմիտասը այնպիսի մարդ է, որ զգայական լիցք է հաղորդում և ամեն մարդ իր զգայական խառնարանում այդ լիցքը վերարտադրում է, և այսօր ես ձեզանից լսեցի այդ լիցքը, որի համար շատ շնորհակալ եմ, և պետք է ասեմ, որ իրոք Կոմիտասը մեծ է, շատ մեծ է, ես մանկավարժ եմ, չնայած երաժշտական հարթության, բայց դեռ 20-ական տարիներին հրավիրեցի, ասացին, որ հանրապետական դպրոցներում երեխաները երաժշտության ուսուցիչ չունեն, երգչախմբի ղեկավար չունեն, կոմպոզիտոր Դանիել Ղազարյանը եկավ, դեր Ռոմանոս Մելիքյանի ուսումնարանից մի քանի հոգու տարան դպրոց։ Այդ օրվանից 1956 թվականն էր, այդ օրվանից ես ինձ գտա մանկավարժության մեջ, չնայած ավարտեցի կոնսերվատորիայի խմբավարական բաժինը, և այսօր էլ շարունակում եմ իհարկե դպրոցում 25 տարի աշխատելուց հետո, ես աշխատում եմ Խաչատուր Ադուլյանի մանկավարժական համալսարանում, երաժշտության բաժնում, բախտ ունեմ ասելու, որ 30-ին ես նույնպես ունեմ մի այդպիսի զեկուցում հենց այս դահանջում։ Ես երբ ծանոթացա Կոմիտասի մանկավարժական ուղղվածությանը, տեսա, որ մեր Կոմիտասը մեծ է նաև մանկավարժության մեջ, իրոք մեծ է, այնպիսի դրույթներ, այնպիսի հայացքներ է արտահայտել, նա կարծես թե հատուկ ուսումնասիրել է մանկավարժական դիդակտիկան, բայց ես որքան գիտեմ, նա միայն ուսանել է նրա ուսուցիչները, իհարկե մանկավարժներ են եղել լավ մանկավարժներ, երևի թե Գերմանիայում և ընդհանրապես նրա հետաքրքրությունը տարել է նաև մանկավարժության բնակավարը։ Եվ ես այսպիսի մի վերնագրով եմ ուզում հանդես գալ Կոմիտասի երաժշտամանկավարժական հայացքների համամարտային նշանակ։ Այսինքն նրա հայացքները այնքան խորն են, համամարդկային են, ես բերում եմ մի շատ երկրների մեծ կոմպոզիտորների, կոմպոզիտոր մանկավարժների, ասենք Կոդային է, Կարլովն է, Ժակ Դագրոզն է, Կավալևսկին է և այսպես մի փոքրիկ համխոխում կտամ և կհամմատեմ նրանց հետ և ցույց կտամ, որ Կոմիտասը անկախ այդ բոլորից ասել է այն, ինչ չի կարողացել ամել, նույնպես այդի պատճառով, ինչ կարողացել են անել այդ մեծերը իրենց երկրները։ Ես ձեզ բոլորի հրավիրում եմ, շատ ուրախ կլինեմ,
որ մասնակից լինեք։ Ես նորից եմ շնորհակալություն հայտնում։ Դուք խոսում եք այնպես, ինչպես գրում եք։ Ինչ մեր հանդիպումը մոտեցավ իր տրամաբանական ավարտին, եւս մեկ անգամ շնորհակալություն ներկա գտնվելու համար։ Տեսություն։ Շատ շնորհակալություն։